Ողջույն, Armenia TV-ի եթերում աշխարհի ամերով ծրագիրն է, ես շարունակում եմ ճամփորդենից դա նշանակում այսօր լինելու է շատ հետաքրքիր, խորուրդ չեմ տա փոխել ալիքը, մնացեք ինձ հետ միասին։ Այս ծրագրում ես հայտնվելու եմ մի ընտանիքում, որտեղ տեսնելու եմ, թե ինչպես են տեղացիները սուրճը վայելում օրվա ընթացքում 2-ից 3 անգամ։ Դրանից անմիջապես հետո հայտնվելու եմ տեղի լավագույն ռեստորաններից մեկում, որտեղ խոհարարի հետ միասին կպատրաստեմ համեղ ձուկ, այսօր լինելու է շատ հետաքրքիր։ Սիրելի հեռուստադիտողներ, ես Ջինկա քաղաքում եմ եւ այս պահին շտապում եմ մի ընտանիք, որտեղ եմ ցույց տամ, ինչպես են այստեղ եթովպիացիկ պատրաստում ավանդական սուրճը, ինչպես նաեւ ինջերահացը։ Մի խոսքով, լինելու է շատ հետաքրքիր, շտապեմ նրանց հյուր։ Ողջույն, good morning. Ողջույն, բարի լույս։ Ողջույն, welcome, welcome. Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, ուրախ եմ, որ ժամանակ գտաք, սիրելի հեռուստադիտողներ, ինչպես նշեցի քիչ առաջ, այսօր առիթ ունեմ վայելելու այսպես իսկական եթովպիական սուրճ, որը պատրաստված է այսպես ավանդական ձևով, չէ՞։ Սա ձեր տունն է։ Ողջույն Վարդան, ինչ հրաշալի է, որ այստեղ ես, բարով եկար, գալդ բարի լինի, այո այո, այսօր ամեն բան անելու ենք, վայելելու ես կյանքիդ ամենահամեղ սուրճը, սա խոստանում եմ քեզ, մենք մեր տուն ամեն մարդ չէ, որ թողնում ենք, որովհետև դե սա շատ նեղ անձնական տարածք է, տեսնում ես չէ այս խոտը, որ այստեղ թափված է, սա պատահական խոտ չէ, ուրեմն դրան հենց դիմացից մինչ այն վայրը, որտեղ մենք սուրճ ենք պատրաստում եւ մատուցում, այսպիսի խոտ է գորգենք փռում, որով հյուրը պետք է քայլի ու հասնի այն վայր, որտեղ սուրճն է եփվում, սա յուրօրինակ ողջույն ու բարի գալուստ է, որով պատվում ենք միայն սիրելի հյուրերին, այս կերպ ուզում ենք մաղթել լավ ժամանց, կանաչ ճանապարհ ու հաճելի միջավայր, այսինքն դրան հենց դիմացից ցույց ենք տալիս հյուրին, թե որքան ուրախ ենք, որ նա այստեղ է եւ որքան կարեւոր է նա մեզ համար, հիմա իմ հյուրը դու ես, ուրեմն քո ոտքերի տակ պետք է փրված լինի այս կարպետը։ Շնորհակալ եմ, ես իհարկե շատ զգացված եմ նման կերպ ինձ դիմավորելու համար, ես հուսով եմ այն ինչ նպատակով այս ամենը կազմակերպած է իմ կյանքում կիրականանա։ Շնորհակալ եմ շատ, կարող ենք անցնել ներս։ Գնանք առաջ։ Ես շնորհակալ եմ շատ, ուրախ եմ, սիրելի հեռուստադիտողներ, ընդհանրապես ասում են, եթե գաս Եթովպիա ու այսպես ավանդական կերպով պատրաստված սուրճը չվայելես, դա նշանակում է դու ուղղակի Եթովպիայում չես եղել, իսկ ես այստեղ եմ իմ ճամփորդությունների պատմության մեջ երկրորդ անգամ ու հիմա էլ սիրով կվայելեմ ու առիթ ունեմ վայելելու սուրճը։ Միայն ես գիտեմ ու տեղյակ եմ, որ սուրճը պարտադիր պետք է կին պատրաստի, ոչ թե տղամարդ։ Ամեն մեկս ունենք մեր պարտականությունները, կանայք իհարկե միայն խոհանոցը չէ, որ տնորինում են, նրանք նաև երեխաների դաստիարակությամբ են զբաղվում, կենցաղի մասին հոգտանում, իսկ սուրճի գեղեցիկ ծիսակարգը կանայք են իրականացնում, որովհետև այն նրբաճաշակ է ու ենթադրում է կնոջ նուրբ ձեռք, հետո կհամաձայնես երևի, որ կանայք ամեն բանի մասին շատ ավելի հետաքրքիր ու ինքնատիպ են կարողանում պատմել ու ներկայացնել, հիմա որ գնանք, դու ինքդ կհամոզվես, առաջարկում եմ միանգամից ծանոթանալ կնոջս հետ։ Ես Վարդանն եմ։ Բարով եք եկել։ Շնորհակալ եմ։ Թող նա էլ իրականացնի ծիսակարգը, որի ընթացքում կվայելես կյանքիդ ամենահամեղ սուրճը։ Երևի թե տեղավորվենք այս կողմում, սիրելի հեռուստադիտողներ, սովորաբար ինչպես ենք մենք տանը պատրաստում սուրճը, հա, մի քանի րոպե եւ վերջ, այստեղ ոչ, այստեղ կարծում եմ տեղացիները, տեղի բնակիչները, եթովպիացիները ավելի սիրում են պատրաստման պրոցեսը, քան սուրճը վայելելը։ Ես վստահ եմ ու վստահեցնում եմ, որ շատ հետաքրքիր է լինելու այս պահին նաեւ ձեզ, այսօրվա այս եթերը դիտելուց հետո
փորձեք տանը հնարավորության դեպքում դուք եւս հենց այս կեր պատրաստել սուրճը եւ ես վստահեցնում եմ այն իսկապես կրկնակի ու երակի համեղ է լինում։ Եվ սուրճը ըմպելը մեզ համար գեղեցիկ ծիսակարգ է։ Մենք չենք շտապում, երբեք ոտքի վրա սուրճ չենք պատրաստում։ Ամեն ինչին լուրջ ու մանրամասն ենք վերաբերվում։ Հիմա դու ինքդ կտեսնես ամեն բան, բայց մենք անգամ կանանց հակուստ ենք ընտրում։ Նա, ով սուրճ է պատրաստելու, մեր ազգային սպիտակ ու հետաքրքիր զարդանախշերով զգեստը պետք է գրի։ Հետո այդ ամբողջ ծիսակարգը կարող է 1-2 ժամից ավելի տևի։ Մի զարմացիր, երբեք ոչ ոք մի րոպեում սուրճ այստեղ չի պատրաստի, հատկապես հյուրի համար։ Ամեն բան սկսվում է այսպես. Կինը, ով պատրաստելու է այդ օրը, զբաղեցնում է գլխավոր ու կենտրոնական դիրքը։ Նա հրավիրում է բոլորին, ով խմելու է այդ օրվա սուրճը։ Նրանք ահա այսպես շրջան են կազմում, նստում ամեն մեկը մի տեղում ու սկսում լսել կնոջ խոսակցություններն ու զրույցները։ Ահա, իսկապես սիրելի հեռուստադիտողներ, այստեղ շատ մեծ նշանակություն ունի զգեստը։ Կինը, ով պատրաստում է սուրճ, պետք է այսպես ավանդական հագուստ գրի, հա, այսպես հատուկ հագուստ, որը նրանք սիրում են գրել հենց սուրճ պատրաստելիս։ Այս ամենը փաստում է այն մասին, թե ինչ լրջությամբ է նրանք վերաբերվում սուրճի պատրաստմանը։ Մենք կարող ենք սկսել, այո, պատրաստումը։ Սովորաբար մենք սուրճ խմում ենք առավոտյան ժամերին։ Դե քանի որ արդեն ասացի, որ մի քանի ժամ է տևում ամբողջ ընթացքը, պետք է նաև ասեմ, որ օրվա մեջ մեկ անգամ ենք հիմնականում սրճախմություն կազմակերպում։ Այս ընթացքում բոլորը բարձրացնում են իրենց հուզող հարցերը, քննարկում, գտնում խնդիրը ու առաջարկում դրանց լուծումները։ Այսինքն, սա շատ կենթանի ու հետաքրքիր process է, որը մեր առօրյայի կարևոր հատվածն է։ Շատ հետաքրքիր է իհարկե սիրելի հեռուստադիտողներ, բայց եկավ ժամանակը իհարկե սկսելու պատրաստելը սուրճը, ինչի համար ես այստեղ եմ եւ ինչին այդքան այսպես ուսուսով սպասում են մեր հեռուստադիտողները։ Նախ եւ առաջ սուրճը իհարկե պետք է լվանալ, տեսեք, ահա process-ը։ Լավ լվանում ենք սուրճը։ Այո, շատ կարևոր է սուրճը լավ ու մանրակրկիտ լվանալ, որովհետև այն հավաքում ու բերում են, հետո փռում արևի տակ, ու այն կարող է նաև կեղտոտվել։ Փոշի է, միջատներ են, ինչ ասես կպատահի։ Համեղ սուրճ ստանալու համար պետք է շատ լավ լվանալ ու անընդհատ ջուրը փոխել ու հասկանալ, մաքուր է թե ոչ։ Դե գիտես, որ եթովպիական սուրճը աշխարհում հայտնի է, ու այն շատ սիրված է։ Արդեն ջուրը մաքուր է, որտեղ սուրճը ամբողջությամբ մաքրվեց, հիմա իհարկե անցնում ենք հաջորդ փուլին։ Հիմա մի 15 րոպե կբովենք, այն չպետք է շատ սևանա, սուրճից վառված համ կգա, ուղակի մի թեթև պետք է բովվի, այսինքն այն շոկոլադի գույն դառնա, հիանալի կլինի, պետք կլինի արդեն վերցնել կրակից։ Դե գյուղերում նման գյուղերում իհարկե երկար մնալ պետք չի, պետք է արդեն վերադառնալ հյուրանոց։ Եվ ես շնորհակալ եմ American Express Gold Card-ին, քանի որ այս ծրագիրը այստեղ հայտնվելու ես պատվիրել եմ եւ վճարումը կատարել եմ հենց այս քարտի շնորհիվ։ Եթե ցանկանում եք դառնալ American Express Gold Card-ի քարտատեն, շտապեք Agba Bank։ Ահա, սուրճը պատրաստ է կարծես թե, բովեցինք այն, տեսեք ինչ, այսպես նախ շատ անուշ բույր է այստեղ հիմա այս վայրում, եւ իհարկե այն բավական սև է, այսինքն շոկոլադե գույնի, ինչպես ասած, այս տան տերն ու տիրակալը, ուստի կարող ենք վստահ ասել սուրճը պատրաստ է, իհարկե այն պետք է թողնել մի քանի րոպե։ Եվ ինչ process ենք անցնում հիմա։ Հիմա թողնում ենք հատիկները, որ մի քիչ սառեն, հետո այս ամանով ջուր կերացնենք։ Իսկ այդ ընթացքում, քանի դեռ ջուրը եփվում է, մենք կաղանք սուրճը։ Այդ ամենը կտեսնենք շուտով։ Գիտեք, սիրելի հեռուստադիտողներ, այստեղ շատ իրեր կան, որոնք ի վերջո պատրաստման ընթացքում ընդհանրապես հարկավոր չեն, սակայն ինչպես նրանք են ասում, պետք է ստեղծել նաև մթնոլորտ, այսինքն ոչ թե միայն սուրճն է կարևոր, այլ մթնոլորտը, գույները, եւ այս ամենը ինչ այստեղ կա, սա ուղղակի դրված չէ, սա շատ կարևոր է, որպեսզի մթնոլորտը լինի մաքսիմալ եթովպական, եւ նրանք դրանից հետո նոր վայելեն սուրճը։ Հենց դրա համար է, չէ՞, այստեղ ածուխ է վառվում, որպեսզի այսպես անուշ բույր գա, հա, այս տարածքում ու սուրճը խմելը լինի ավելի հաճելի։
Իհարկե, հեչ անպայման չէ, որ ամեն ինչ օգտագործենք, բայց դե պետք է ստանանք այնպիսի ցնցող միջավայր, որ ամեն մեկը վայելի այն պահը, երբ սուրճ է խմում։ Այս բույրն օրինակ շատ է տրամադրում սուրճին, դրա համար էլ Անուշա բույրածուխ ենք վառում։ Ահա։ Եվ սիրելի կանայք, քանի որ դուք Հայաստանում, եթե ցանկանում եք սուրճը տեղում աղալ, իհարկե դիմում եք աշխատակցին, հատուկ սարքերի միջոցով նրանք սուրճը արագ աղում են եւ տալիս են ձեզ, կամ դուք ուղղակի արդեն գնում եք աղացած վիճակում, այստեղ ոչ, հիմա այս կինը հատուկ ձեռքով կմանացնի այս սուրճը, որից հետո մենք հնարավորություն կունենանք այն վայելելու։ Արդեն ավելացնենք ջուրը։ Ահա։ Սպասում ենք ջուրը տաքանա, ճիշտ եմ, չէ՞։ Այո, ջուրը երում է մոտ մի 10 րոպե։ Այդ ընթացքում նաև աղալու ենք հատիկները, որոնք շատ լավ բովվել են։ Դա մի քանի րոպեի հարց է, այսինքն պատմելս ավելի երկար է, քան բուն գործընթացը, բայց շատ կարևոր է, որ սուրճը աղալուց անմիջապես հետո լցնենք ջրի մեջ, որ եփվի, թե չէ նախնական համն ու հոտը կկորչի, իսկ մեզ դա պետք չէ։ Համեղ սուրճի համար պետք է թարմ աղացած հատիկներով այն պատրաստել։ Լսում եք, չէ, սուրճի պատրաստման մեջ յուրաքանչյուր վայրկյանը շատ կարևոր է, որպեսզի այսպես հասկանաք, ինչ լրջությամբ են նրանք մոտենում այս պրոցեսին։ Շատ լավ, սա փոխանցեմ ձեզ, սկսենք արդեն սուրճը մանացնել։ Սիրելի հեռուստադիտողներ, ջուրը երում է, պատրաստ է ամեն բան։ Ինչ ենք անում հիմա, սուրճը արդեն լցնում ենք այստեղ, ճիշտ եմ։ Ահա։ Ահա եւ վերցրելի հեռուստադիտողներ, սպասում ենք մի քանի րոպե, որից հետո կարծես թե սուրճը մեզ մոտ պատրաստ կլինի։ Վերցրելի հեռուստադիտողներ, սուրճը մեզ մոտ արդեն պատրաստ է։ Ահա։ Մի քանի վայրկյան, այո, վերջապես եկավ ժամանակը այն իհարկե այստեղ վայելելու։ Վերցրենք արդեն սուրճը։ Վերցրու հոտը զգա։ Ահա։ Այսպես գտնում ես այստեղ ու ցանկությունը շատ մեծ է դառնում այս սուրճը վայելելու համար։ Բայց չէ, մի լցրու դեռ։ Չէ, դեռ պրոցես կա անելու։ Պետք է 5 րոպե թողնենք։ Միանգամից հնարավորություն չկա այն վայելելու։ Այստեղ ամեն ինչ կանոնով է եւ դու շեղվել իհարկե չես կարող։ Սա ինչ է։ Սա սուրճի հետ շատ կապ չունի, ինչպես տեսնում ես, եգիպտացորենի հատիկներ են։ Դրանցից պոպկորն ենք պատրաստում, որը մատուցում ենք սուրճի հետ։ Մենք սիրում ենք սուրճը համադրել պոպկորնի հետ։ Ես ուզում էի արդենից ձեզ տեղեկացնել, բայց ասացի շատ առաջ չընկնեմ, այո, սա եւս պարտադիր է սուրճը վայելելու պրոցեսի ընթացքում։ Կրակի վրա բուսայուղը մի քիչ տաքանում է, հետո եգիպտացորենի հատիկները լցնում ենք եւ վերջ։ Պոպկորն արագ-արագ պատրաստվում է։ Սուրճն ու պոպկորնը կատարյալ համադրություն են։ Պատրաստ է, ես ինչպես տեսնում եմ։ Ահա։ Այո, այն կլցնենք այս կանաչ ափսեի մեջ ու կմատուցենք։ Ահա։ Ահա, սա եւս պատրաստ է։ Անկեղծ ասած, քանի որ առաջին անգամ չեմ գտնվում, երկրորդ անգամ եմ գտնվում այստեղ Եթովպիայում, այս ծրագրի ընթացքում իհարկե այդ ամենի մասին ասացի,
եթե շատ անկեղծ լինեմ, համադրությունը չեմ հասկանում, հա, այս ամենի եւ սուրճի ինչու են միասին այն վայրում, միգուցե մի քիչ աղի է, սուրճը դառը, միգուցե այդ երկու համերի համադրությունը իրենց դուր գալիս, բայց ամեն դեպքում այստեղ յուրաքանչյուր վայրում, որտեղ վայրում են սուրճ, սա անպակաս մասնիկ է։ Եվ սա այստեղ, ահա, ահա, եւ իհարկե արդեն սուրճը, սուրճը պարտադիր կինը պետք է լցնի բաժակների մեջ։ Այո, ով պատրաստել է, նա էլ կլցնի սուրճը, այսինքն կինը։ Իսկ մի բան ասա, դու քաղցր ես սիրում սուրճը, թե դառը։ Ոչ, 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 ես առանց շաքարավազի ուզում եմ հենց այսպես սուրճը վայելել։ Ահա, համեցեք։ Ահա, այո, սուրճը պատրաստ է։ Դե արդեն խոսքեր չկան։ Հրաշալ է, եւ պարտադիր իհարկե առանց այ իհարկե չլի։ Դե փորձիր ու զգա, թե ոնց է օգնում, որ սուրճի համն ավելի բացվի։ Ահա։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա այսպես են այստեղ Եթովպիայում պատրաստում սուրճը, հետևելը շատ հետաքրքիր էր, շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Մի քանի րոպե հանգստանամ, այս պահին վայելեմ սուրճը եւ այն ամեն ինչ պատրաստեցինք, որից հետո ես չեմ շտապում հեռանալ այստանից, որովհետեւ մենք եւս շատ մի հետաքրքիր բան ենք պատրաստելու։ Այս անգամ կտեսնեք ինչպես են այստեղ Եթովպիայում Ջինկա քաղաքում պատրաստում իրենց ավանդական հացը, որը եւս յուրաքանչյուր զբոսաշրջիկ պարտավոր է համտեսելու։ Իսկ այս պահին վայելեմ սուրճը։ Ես տեղեկացա, որ ընդամենը մի քանի օր հետո այս երիտասարդի ամենակարևոր օրն է լինելու, որտեվ հենց նա է ցատկոտելու ցլերի վրայով։ Գիտեք այդ արարողությունը, ուստի ուզում եմ քեզ այս պայն նվիրել Արմենիա գինին, քանի որ մի քանի օր հետո ես ուղակի այստեղ չեմ լինի, առիթ չեմ ունենա գալու, ուստի ուզում եմ նվիրել քեզ Արմենիա գինին, որը կարող ես այսօր վայելել ու պատրաստվել քո կյանքի կարևորագույն օրին։ Սա քեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես ասացի քիչ առաջ, մենք չենք շտապում հեռանալ այս տանից, որտեղ մթնոլորտը իսկապես շատ ջերմ է, մեզ շատ լավ են այստեղ ընդունում։ Սուրճը վայելեցինք, հիմա եկավ ժամանակը, ինչպես ասացի, պատրաստելու ավանդական հացը ինջերան։ Այստեղ այն ուտում են ամեն օր օրվա ընթացքում մի քանի անգամ բոլորը։ Եվ այս պայն ես տեսնում եմ այստեղ, այսա ինչ է, ուզում եմ նախ խոսենք սրա մասին։ Ահա, ահա։ Դե սուրճի մասին պատմեցի, հիմա ինջերայի ժամն է։ Դու արդեն պատմեցիր, որ ինջերան մեր ազգային հացն է, առանց որի այստեղ ոչինչ չես ուտի։ Ինջերան պատրաստում ենք տարբեր տեսակի հատիկավոր մշակաբույսերից, ու դրանից էլ կախված մի քանի տեսակ ինջերա ունենք մեր ազգային խոհանոցում։ Այնինչ հիմա քո ձեռքերում է, շուտով համեղ դասական ինջերա է դառնալու։ Սա խմորն է, որն արդեն պատրաստել են ու դրել են, որ մի քիչ հանգստանա։ Իրականում բացահայտեմ գաղտնիքը։ Ինջերայի միակ ու ամենաճիշտ տարբերակը այս մեկն է, որ հիմա դու տեսնելու ես, քանի որ այս հատուկ հացահատկային մշակաբույսը աճում է միայն այստեղ, բայց արդեն ասացի, որ Աֆրիկայի տարբեր հատվածներում այն թխում են տարբեր բույսերից՝ սարգոյից, ցորենից, ձավարից եւ այլն։ Ինժերա պատրաստել գիտի ամեն եթովպիացի, ուղղակի անհնար է, որ որևէ տանը չգտնես ինժերա։ Ընտանիքներ կան, որ հենց այս հացը թխելով ու այն լավագույն ռեստորաններին կամ խանութներին հանձնելով են գումարներ վաստակում։ Կարճ ասած, այս հացը հաճախ բառացիորեն ընտանիքների կյանքն է փրկում սովից, որովհետև դառնում է եկամտի այն աղբյուրը, որը թույլ է տալիս գոյատևել։ Ահա, դե տեսնում եք սիրելի հեռուստադիտողներ, անկախ նրանից հարուստ եք դուք թե ոչ, միևնույն է, ինջերան տունը պետք է լինի պարտադիր։ Տարբերությունը այն է, դուք այն պատրաստում եք այսպես թարմ սով, թե բանջարեղենով, որտեղ շատ գումար չկա
միս գնելու։ Ձեր կինը արդեն կարծես թե նախա պատրաստում է ամեն բան, որպեսզի մենք ինժերան այստեղ պատրաստենք, չէ՞։ Այո, ինչև նա կրակը վառում է, ես պատմեմ նաև մի կարևոր բանի մասին։ Ուրեմն թխելուց առաջ այս ամենը երկար նախապատրաստական փուլ ունի։ Նախ հացահատիկը աղում են, դրա ալյուրը խառնում ջրի կամ կաթի հետ, ու որ ամենակարևորն է, այս խմորը թողնում են 3-ից 4 օր մնա ու հանգստանա։ Այս ընթացքում սկսվում է խմորման կարևոր պրոցեսը։ Եթե խմորը չթողնես, ինժերան երբեք չի ունենա այն յուրահատուկ նրբությունն ու համը, որ ունի։ Վստահեցնում եմ, շտապելն այս դեպքում ուղղակիորեն հակացուցված է։ Շտապեցիր, հացդ վատն է լինելու, պետք է պատրաստ լինես։ Իդեպ, սիրելի հեռուստատիտողներ, սա այն դեպքը չի, երբ ես կարող եմ ասել, անպայման փորձեք այս ամենը պատրաստել, տանը անկեղծ ասում եմ, չի ստացվի։ Ես նույնիսկ անցած տարի, եթե չեմ սխալվում, գտնում էի աֆրիկյան բացարձակապես այլ մի երկրում, եւ այնտեղ ցանկացա նորից փորձել եթովպիական ինջերա, պետք է ասեմ, որ համը ինձ ընդհանրապես դուր չեկավ։ Ինչպես պատրաստ մեն ինջերան այստեղ Եթովպիայում չեն պատրաստում որևէ այլ երկրում, այնպես որ այս հացը կարող եք համտեսել ու վայելել միմիայն այստեղ։ Հիմա այս խմորը արդեն 3 օր մնացել է, այն կարելի է վստահորեն թխել, շուտով կտեսնես, թե ինչպես են անում դա, իսկ ուտելուց հետո կհամոզվես, որ այնպիսի ինջերա, ինչպիսին քեզ մատուցում են Եթովպիայում, այլևս երբեք ոչ մի տեղ չես հանդիպելու։ Քանի որ խմորը մի քիչ խիտ է, նա հիմա ջրով բացում է, այսպես նախ մասան գավելանա, հետո լոշիկները լավ կթխվեն ու ավելի նուրբ կստացվի։ Խելու հարցում շատ կարևոր է տապակի ճիշտ ջերմաստիճանը, ամեն բան հասկանալ ու հետո նոր անցնել գործի։ Թե չէ խմորը կարելի է ուղակի փչացնել։ Ծածկեմ։ Այո, այո, ծածկիր եւ սպասենք։ Ահա։ Օփս։ Սպասում ենք 2 րոպե։ Օգնեմ, էլ օգնեմ ձեզ։ Օգնիր, օգնիր, համաձայն եմ։ Օգնեմ ձեզ։ Պատրաստ է անցավ ընդամենը 2 րոպե և տվեք, տվեք, ես կպայեմ, կպայեմ, օգնեմ, ես այսօր էստեղ եմ ձեզ օգնելու համար։ Պատրաստ է, չէ՞։ Կարծես թե այո։ Իհարկե պատրաստ է։ Այ, այսպես ես սա եվս կպահեմ։ Այսա չենք ուտի։ Մենք պետք է մեծ ինջերա ուտենք, ահա, կարծես մի քանի վայրկյան ու վերջ։ Օպս, էյ, ահա, սիրելի հեռուստադիտողներ, սա իսկապես արդեն մեծ իրական ընտանեկան ինջերա է։ Ինչ են նրանք անում, ավելացնում են այստեղ այն ամենը, ինչ պատրաստել են, օրինակ մի քիչ բանջարեղ են, միս, մի խոսքով բրինց, այն ամենի ինչ այդ օրը որոշում են տանիք ուտել, և ամենակարևորը այդ ամենը հենց ինջերայի վրա է տեղադրվում և մատուցվում սեղանին, որից հետո հյուրերը սկսում են կողքերից այսպես պոկել ինջերան և վերցնել այն բաղադրիչը, որը ցանկանում են ու հացի հետ միասին ուտել։ Այս այլ արդեն իսկ ավանդական հանրահայտ եթովպիական ինջերան։ Վերջ, աղոթեց, շնորհակալություն հայտնեց, ահա ինջերան, ահա սիրելի հեռուստադիտողներ և միսը պատրաստած տարբեր համեմունքներով, միայն կասեք, սա ինչ է։ Սա հավի միս է, այն կծու է։ Համեմել ենք լոլիկով, սոխով ու տարբեր համեմունքներով, զգուշ կուտես, չիլիկա մեջը ու տաք է։ Ահա, շատ լավ։ Դե արդեն, ինչպես ասացի քիչ առաջ, մի ափսեից ամբողջ ընտանիքը կարող է օգտվել, մեծ ափսեից։ Իհարկե, քանի որ հիմա մենք երկուսով ենք այս ամենը վայելելու, մեծ ափսե չի լինի, սկսենք վայելել ինջերան։ Ահա, այն պետք է լինի կծու։
Մենք սիրում ենք մեր հյուրերին, շատ ենք հարգում եւ հետեւաբար նրանց լավագույնն ենք մատուցում։ Եթե դու իմ հյուրն ես, ուրեմն առավոտյան անպայման սուրճի արարողությանն ես մասնակցելու։ Իսկ հետո արդեն ինժերա կթխենք ու կմատուցենք մեր այդ օրվա ամենահամեղ լցոնումներով։ Սա է կարգը, որ երբեք չենք խախտում։ Հյուրը կարևոր մարդ է մեզ համար։ Անուշ արա, ու զգա իրական Եթովպիայի համն ու հոտը։ Շատ շնորհակալ եմ։ Դե սիրելի հեռուստատիտողներ, ես վայելեմ այն ամենը, ինչ պատրաստեցինք մեզ բարեախորժակ։ Ողջույն։ Բարև։ Բարով եկաք։ Սիրելի հեռուստադիտողներ, դե նկարանումները այսօրվա կարծես թե մոտենում են ավարտին։ Ինձ հարկավոր է իհարկե հանգստանալ, իսկ ես միշտ նախընտրում եմ կանգ առնել հետաքրքիր վայրերում։ Հյուրանոցներ, վայրեր, որտեղ գտնվելը հաճելի է եւ կարելի է այսպես լիցքաթափվել եւ այդ օրվա ծանրաբեռնված աշխատանքից հետո հանգստանալ։ Ուստի հիմա այստեղ Ջինկա քաղաքում գտնվում եմ տեղի լավագույն հյուրանոցներից մեկում, որտեղ են այսօր գիշերելու եմ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ ընդամենը մի քանի մետր այն կողմ աղմուկ է, շատ մարդիկ, իսկ երբ մտնում ես հյուրանոցի տարած, կարծես լռություն լինի, դու ես հանգստություն, բնություն, թռչունների ձայներ և հրաշալի միջավայր։ Ես տեղում եմ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, ես ունեմ ամրագրված համար այստեղ, մեկ գիշերվա համար։ Ուրախ եմ, որ մեր հյուրանոցն եք ընտրել։ Ավելի քան վստահ եմ, որ ձեզ այստեղ դուր է գալու։ Մեր հյուրանոցը վրանային հանգիստ է առաջարկում, բայց դե վրանները բարձրակարգ են ու շատ հարմարավետ։ Ահա։ Հրաշալի է, իրականում հաճելի է, որ կանգ եմ առնելու հենց այստեղ, սիրելի հեռուստատիտողներ, այս հյուրանոցում։ Իհարկե վճարում եմ, հիմա կանեմ American Express Gold քարտի միջոցով, կարող եմ չէ՞ վճարել։ Կարող եք, իհարկե վճարել քարտով, հետո կգնանք ու ցույց կտամ ձեզ ձեր սենյակը։ Ահա, հրաշալի է, դե վճարումը կատարեմ ու անցնեմ առաջ։ Դե իհարկե American Express Gold Card, իմ անբաժան ընկերը ճամփորդությունների ընթացքում վճարումները կատարում եմ միայն այդ քարտի օգնությամբ, Շտապեկ Ակբաբանկ, եթե իհարկե դեռևս այս քարտի քարտատեր չեք, եւ
դուք եւս կդառնաք այն երջանիկներից մեկը, ով հնարավորություն կունենա վճարումները կատարել այս քարտի միջոցով եւ իհարկե ունենալ շատ եւ շատ առավելություններ, որոնց մասին ձեզ կտեղեկացնեն Ագբա բանկում։ Շնորհակալ եմ շատ։ Դե ինչ արդեն կարող եմ տեսնել համարը։ Գնանք։ Այո, այո, հիմա կվերցնենք բանալին ու կգնանք։ Ձեզ ուղեկցեմ։ Այսօր դուք 27-րդ սենյակում կմնաք, որը տուն է ոչ թե վրան։ Շատ լավ։ Գնացինք առաջ։ Մեր հյուրանոցը հայտնի է զբոսաշրջիկների շրջանում։ Մենք շատ ենք հյուրեր ունենում։ Այստեղ շատ են կանգ առնում, որովհետև հանգիստ ասես վայելում ես ջունգլիների մեջ։ Մի տեսակ զուլվում ես այս բնությանը, որի մեջ գտնվում ես։ Այստեղ կարողանում ես եւ հանգստանալ, եւ ներդաշնակություն գտնել։ Վստահեստում եմ, վերջում չեք ուզելու այստեղից գնալ։ Սիրելի հեռուստատիտողներ, կարծում եմ տեսնում եք ինչ օրիգինալ համարներ են։ Ես կարծում եմ, եթե հայտնվեք դուք այստեղ Ջինկայում եւ ճանապարհորդեք Եթովպիա, իսկ եթե ճանապարհորդում եք Եթովպիա, ուղղակի պարտավոր եք հայտնվել Ջինկայում, որտեղ բոլոր ցեղերը բնակվում են այստեղ մոտակայքում, ուստի խորհուրդ եմ տալիս անպայման կանգ առնել հենց այստեղ։ Վայրը ինչ խոսք հրաշալի է։ Որն է իմ համարը, որն է իմ համարը, ուզում եմ հանգստանալ այսօր ողջ օրը։ Նկարանումներ են կազմակերպել։ Օ, այսուր են գնում։ Սա է իմ համարը։ Օ, միայն տեսեք ինչ վայրում եմ այսօր ապրելու։ Դե, սիրելի հեռուստատիտողներ, հաշվի առնելով ինչ դժվարություններ եմ անցել այսօր ողջ օրվա ընթացքում, ես ինձ կարող եմ թույլ տալ այս ամենը ու հանգստանալ հենց այստեղ։ Վաու։ Ինչ գեղեցիկ տեսարան է բացվում այս կողմից։ Իսկապես ամենվա շատ հաճելի է, զգում եմ շատ մաքուր ու շատ գեղեցիկ։ Դե տիպիկ աֆրիկյան համար։ Բոլոր նրանք, ովքեր հետևում են իմ ճամփորդություններին, ինձ հետ միասին, այսպես հեռուստաէկրանից այն կողմ եղել են Տանզանիայում, Ուգանդայում եւ մի շարք այլ երկրներում, այսօր Եթովպիայում, գիտեն, որ այստեղ բոլոր մահճակալները այսպես ցանցապատ են։ Այս ամենը իհարկե արվում է մոծակներից խուսափելու համար։ Տեսնում եմ, որ շատ եք ճամփորդել այստեղ Աֆրիկայում, ու ամեն բան գիտեք մեր հյուրանոցների մասին։ Այն միաժամանակ եւ նրբավոճ է, եւ հնաոճ։ Սա յուրօրինակ միքս է, որտեղ հանդիպում են մեր մշակութային բոլոր առանձնահատկությունները։ Վստահ եմ, դուք կվայելեք այստեղ անցկացրած ամեն րոպեն ու կկարողանաք զուլվել Աֆրիկայի բնությանը։ Շնորհակալ եմ, որ ընտրել եք մեզ։ Բարի հանգիստ։ Եթե որևէ բանի կարիք լինի, ես մոտակայքում եմ։ Հրաշալի։ Դե, շնորհակալ եմ քեզ։ Ինձ մաղթում եմ լավ հանգիստ, որտեղ վաղը եւս շատ հետաքրքիր ճամփորդություն ու նկարանումներ են ինձ սպասում այստեղ Աֆրիկայում։ Սիրելի հեռուստադիտողներ, ես փորձեմ հանգստանալ, հետո շարունակել նկարանումները ձեզ համար։ Սիրելի հեռուստադիտողներ, իմ աֆրիկյան արկածները շարունակվում են, դե ես էլ այս պահին բավական քաղցած եմ, գտնվում եմ Արբամինչ քաղաքում եւ եկավ ժամանակը, որպեսզի այցելեմ տեղի լավագույն ռեստորաններից մեկը, որը գտնվում է հենց հյուրանոցի տարածքում։ Ասում են, այստեղ կարելի է համտեսել շատ համեղ ձուկ։ Ես նախապես իհարկե արդեն պայմանավորվել եմ եւ ինձ ցույց տվություն են տվել, որպեսզի ես կարողանամ կազմակերպել նկարահանումները, այնպես որ հիմա կվայելեմ Boom Cherry-ն, պոզիտիվ դրամատրությունս կկրկնապատկվի ու կգնամ ներս պատրաստելու մի համեղ ձուկ, որը ի դեպ կարող եք հետո պատրաստել դուք ձեր տանը։
Սիրելի հեռուստադիտողներ, իմ ճանապարհորդությունը այստեղ Աֆրիկայում շարունակվում է եւ ես այս պահին գտնվում եմ Արբամինչ քաղաքում եւ Paradise Lodge լավագույն հյուրանոցում, այսինքն հյուրանոցի ռեստորանային հատվածում։ Դե եթե աշխարհի համերովն ենք նկարանում եւ գտնվում ենք այս քաղաքում, ուստի անպայման որևէ կերակուր պետք է պատրաստենք։ Քանի որ լիճը մեզանից ոչ այդքան հեռու է եւ առասարակ դուք տեսնում եք ինչ գեղեցկություն է այստեղ շուրջ բոլորը, անկեղծ վաղ առավոտյան արթնանում ես այս տեսարանն ես տեսնում ու տրամադրությունդ բարձրանում է, այսպես պոզիտիվ ես դառնում ու ուզում ես շարունակել ճամփորդել։ Ոստի դա եթե լիճը այստեղ է, մենք պետք է մի կերակուր պատրաստենք իհարկե ձկից։ Այո, այստեղ բոլոր կերակուրները հենց ձկից են պատրաստվում եւ հյուրերը հատուկ այդ ուտեստները ուտելու համար գալիս են այստեղ այս ռեստորան։ Իմ կողքին է կանգնած այս հյուրանոցի գլխավոր խոհարարը, ով էսպես անհանգստանում է, առաջին անգամ է իր կյանքում նկարահանվում, որը հետել մենք հիմա կներկայացնենք ինչ ենք պատրաստելու, հետո գնում ենք արդեն խոհանոց, որտեղ եւ կտապակենք այս ձուկը։ Ողջույն, շնորհակալ եմ, ահա, անհանգստանում է, նա շնորհակալ եմ, մի անհանգստացեք, հանգիստ, կարող եք ժպտալ, հեռուստատիտողները իմ ասիրով հետեվելու են այն ամենին, ինչ դուք այսօր անելու եք։ Կասեք, ինչ կերակուր ենք այսօր պատրաստում։ Այդ է, մի քիչ լարվում եմ, բայց փորձեմ հիմա լարվածությունս մի կողմ թողնեմ ու ներկայացնեմ ուտեստը։ Ուրեմն, ինչպես ասացիք, ձկնամթերքից շատ ուտեստներ ունենք։ Թունաձկան փապկամասով ուտեստ կպատրաստենք։ Այն կհամեմենք սև պղպեղով, սոյայի սոուսով, քաղցր չիլի սոուս ունենք, սխտոր, հետո կավելացնենք նաև կոճա պղպեղ, սող, բանջարեղենայի միքս։ Հա, չմոռանամ ասել, որ մենք նաև սպիտակ պղպեղ ենք արդեն լցրել ձկան վրա ու թողել ենք, որ այն մի քիչ ներծծվի դրանով։ Կարճ ասած, շատ համեղ բան ենք պատրաստելու։ Թունաձկան միսը շատ օգտակար է, նուրբ եւ համեղ։ Ձուկը մատուցելու ենք բրնձի հետ, որը եփում ենք ոսպի հետ խառնած։ Տես, այստեղ արդեն պատրաստի ունենք, այն միայն տաքացնելու ենք։ Մատուցելու ենք նաև բանջարեղենի միքսի հետ, բայց այդ ամենը մի քանի փուլից բաղկացած գործընթաց է։ Ա, դե մինչ այս փուլին անցնելը մենք իհարկե պետք է պատրաստենք։ Ինչ ենք անում հիմա։ Հիմա սկսենք ուրեմն սկզբից չիլի սոուսի եւ սխտորի խառնուրդը ստանալ։ Մենք պետք է նաեւ սև պղպեղ ավելացնենք։ Դե իհարկե ավելացնում ենք Royal Armenia-ի սև որակյալ հատիկավոր պղպեղը, որը ես կաղամ հատուկ սարքի միջոցով։ Լավ է, հերիք է։ Խառնենք նորից։ Հիմա արդեն ձուկը պատենք այս սոուսով։ Եվ վերցնում ենք ձուկը։ Ես պատկերացնում եմ ինչ համեղ ձուկ է ստացվելու, որտեղ այն շատ-շատ թարմ է։ Ահա, դատենք այս կողմ եւ մյուսը եւս, եւ իհարկե կիտրոն ավելացնենք։ Ահա։ Ահա, այսպես։ Տեսեք, սիրելի հեռուստադիտողներ, ահա երկրորդը եւս, այսպես ցանկություն է արդեն առաջանում այն իհարկե վայելելու։ Ահա, ընդհանրապես կասեք, ինչպես է տեղի ունենում այս պրոցեսը։ Յուրաքանչյուր գիշեր, այն ինչքանով որ տեղյակ եմ, ձկնորսները դուրս են գալիս, լիճ, այսպես բռնում են թարմ ձուկը եւ բերում հատուկ ձեր ռեստորան։ Այո, այո, դա այստեղ ձուկ շատ կա, ինչպես արդեն ինքդ ասացիր, մեծ լիճ է մեր կողքին։ Հնարավոր չէ ուամուտ է ոչ թարմ մթերքով պատրաստել ուտեստը։ Ամեն օր վաղ առավոտյան, երբ դեռ արևը նոր է ծագում, ձկնորսները դուրս են գալիս այս մեծ լիճ ու բռնում թարմ ձկներ։ Հետո բերում են այստեղ, հանձնում մեզ։ Մենք էլ դե արդեն մշակում ենք, ապխտում այն, մարինացնում ու պատրաստում համեղ ուտեստներ, որոնք մեր հյուրերը մատների հետ են ուտում։ Դու էլ շուտով կփորձես, բայց դեռ խոհանոց պետք է գնանք։ Ահա։ Դե սիրելի հեռուստատիտողներ, հիմա մի քանի րոպեով տեղափոխվում ենք խոհանոց։ Ես այս տեսարանին ասում եմ առայժմ, որտեվ իհարկե պատրաստ վիճակում ձուկը վայելելու է միմիայն այստեղ, որտեվ այստեղ շատ գեղեցիկ է։ Գնանք խոհանոց, շարունակենք պատրաստելը եւ վերադառնանք այստեղ։ Դե ինչ ենք անում հիմա։ Հիմա ձուկը թաթախելու ենք այյուրի մեջ, որ տապակելիս այն կեղև ձևավորի։ Սա ոչ միայն համի, այլև տեսքի համար ենք անում։ Այդպես ուտեստը շատ ավելի գեղեցիկ եւ ախորժալի տեսք ունենա։ Հիմա մի րոպե նաեւ տապակի վրա մի քանի կաթիլ բուսայուղ ենք ցողում, շատ քիչ, որովհետեւ ձուկը տեղից յուղալի է, ավել յուղ մեզ պետք չէ։ Թողնենք տաքանա։
Սպասենք մի քանի րոպե։ Իդեպ, սիրելի հեռուստադիտողներ, տեսնում եք ինչ ակտիվություն է խոհանոցում, այստեղ մանգո են մաքրում, բանջարեղեն, որտեղ հյուրերը միշտ այստեղ շատ-շատ են։ Դե ինչ, արդեն եկավ ժամանակը ձուկը տապակելու։ Իդեպ, բոլորը շատ ժպտում են այստեղ, այս հյուրանոցի ռեստորանում շատ բարի մարդիկ են աշխատում, ինչը իհարկե հրաշալի է։ Կարող ենք տապակել։ Ահա։ Օ՜։ Ահա։ Կասեք, քանի որ հիմնականում այստեղ կանգ են առնում զբոսաշրջիկները, ինձ հետաքրքիր է, որ երկրի խոհանոցն են նրանք նախընտրում, թե ձեզ մոտ միայն եթովպիական խոհանոց է պատրաստվում։ Մենք միայն տեղի ազգային խոհանոցն ենք առաջարկում, այսինքն մեր ռեստորանի իմաստը հենց դա է։ Մենք մատուցում ենք հիմնականում եթովպական խոհանոցի ամենահայտնի ու սիրված ուտեստները, բայց ասեմ նաև, որ կոնկրետ մասնագիտացած ենք հենց ծովամթերքի ու ձկնամթերքի մեջ, այսինքն մեր ճաշացանկի հիմնական ուտեստները ձկից են պատրաստված։ Ասացի, որ ուտեստը մի քանի փուլով ենք պատրաստում։ Հիմա արդեն մնացած բաղադրիչներն էլ մի քիչ տաքացնենք, որ հետո մատուցարանի վրա դասավորենք։ Գեղեցիկ շարենք ու արդեն հրամցնենք ձեզ։ Բան չմնաց։ Դե, սիրելի հեռուստատիտողներ, տեսնում եք ինչ գեղեցիկ է ամեն բան եւ վստահ եմ շատ համեղ։ Ես այլևս ձեզ չեմ խանգարի, եկեք օգնեմ կիտրոնն էլ ավելացնենք եւ շտապեմ արդեն այն կողմ, որտեղ իհարկե կարող ենք վայելել այս կերակուրը։ Ես այն կողմում սպասեմ, լավ։ Հա, կարող ես գնալ արդեն սրահում սպասել, բայց նաև եթե դեմ չես, մի քանի րոպե մնա այստեղ։ Ես տեղում ամեն ինչ դնեմ, այս գործընթացը ընդամենը մի քանի վայրկյան է պահանջելու։ Տես թե ինչ գեղեցիկ է ստացվելու։ Ահա։ Ահա եւ գեղեցկությունը։ Նայեք ինչ գեղեցիկ է ամեն բան։ Ահա այսպես։ Դե ի՞նչ, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ ես էլ։ Ահա, սիրով, իհարկե։ Հուսով եմ կհավանեք։ Վստահ եմ, որ շատ դուր է ինձ անցնալու։ Ես շտապեմ դեպի դրախտ, որը մի քանի քայլ այն կողմ է, եւ վայելեմ այս ամենը։ Շնորհակալ եմ շատ եւս մեկ անգամ։ Վայելել եմ ձուկը, հիմա իհարկե վայելում եմ այս տեսարանն ու Արմենիա սպիտակ անապակ գինին։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, ահա, սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն, ահա այն ձուկը, որը պատրաստեցինք, բրինձը, բանջարեղենը, ինձ բարեախորժակ և բարի վայելում այստեղ Արբամինջ քաղաքում։ Ֆանտաստիկ համեղ է։ Եվ ընդհանրապես, սիրելի հեռուստադիտողներ, Եթովպիան այն երկրների ցուցակում է, որտեղ անպայման խորհուրդ եմ տալիս այցելել կյանքում գետ մեկ անգամ։ Շնորհակալ եմ շատ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, վճարում է իհարկե կատարված է շնորհիվ American Express Gold Card-ի, ինչպես ամեն ուր, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Իզե շարունակեմ վայելել այս հրաշալի կերակուրը, հանգստանամ, այնպես որ անպայման ձեզ հետ կհանդիպենք մեկ շաբաթ հետո Armenia TV եթերում։ Չմոռանաք ինձ գրել իմ TikTok-յան, YouTube-յան, Instagram-յան եւ Facebook-յան էջերին ձեր մեկնաբանությունները։ Առայժմ։
հաջորդ ծրագրում ես հայտնվելու եմ Մարոկկոյում գտնվող մի ռանչո, ուր այցելելով կարող ես քեզ արաբական հեքիաթի արքայազն զգալ, որովհետև հենց այստեղ են բուծում աշխարի ամենագեղեցիկ արաբական նժույգն ու թույլ տալիս քեզ հեծնել նրան։ Բայց իմ արկածները միայն ձիերի ռանչոյով չեն սահմանափակվելու։ Մարոկկոյի ամենահայտնի խոհարարներից մեկի հետ հենց նրանց տանը պատրաստելու եմ համեղ մի ուտեստ։ Ես արդեն հմտացել եմ այս գործում։ Ահա